Amen.
Oh,
սուրբ և պատվական ուղաչի ուղաններ։ Սիրելի հավատացյալներ, այս աղոթքը հաճախ եք լսում, երբ մենք հայտնում ենք Աստծուց, որ նա պահի և պահպանի իր սուրբ խաչի ուղաններ կողս։ Թե ինչու համար ենք խնդրում և որն է խաչի ուղամին, այս մասին քիչ հետո։ Հիմա այսօրվա տոնի տոնապատճառը ձեզ ներկայացնել, այսօր հայ առաքելական եկեղեցին տոնում է իր խաչին նվիրված կարևորագույն տոներից մեկը, որ կոչվում է հյուր սուրբ խաչի։ Դա տեղի ունեցել 4-րդ դարում, երբ մեծ դժգոհ Հեղինե Կայսրունին, Կոստանդիանոս կայսեր մայրը, որը ստոնեական եկեղեցու մեծագույն պարծանքներից մեկն է, մեծագույն սրբերից մեկն է, աչուկեր պարակելության, մեկնում է Երուսաղեմ, որպեսի գտնիկ Քրիստոսի խաչը։ Եվ երկար ընտրտուրներից հետո նա գտնում է մի մարդու, որը ըստ հավաստման հրեաների դիտեր խաչի տեղ, որպես խաչը անմիջապես խաչելուց հետո հաղվել էր հողի տակ, պահպանոց էր երբ սարքվել հրեաների կողմից, որպեսի քրիստոնյաները չկարողանային պաշտանում որպես խաչ։ Եվ այդ հրեային ուդահանձով, որին գտա, նրանք երկար տանջել են, որ նաչել հայտնեց տանջելից հետո նա հայտնում է, թե որտեղ է պատվածքի տանջ, բայց ինչպես որ չէք, ոչ միայն Քրիստոսի խաչն էր այնտեղ, այլև երկու ավազակների խաչն էր, այդտեղը բացվելուց հայտնաբերվելուց հետո դրպատ չէր, թե որն է Քրիստոսի խաչը, և ահա բերում են այնտեղ հիվանդների, անհավատացիների, և տեղի են ժշտություններ Քրիստոսի խաչով, և այս հրաշալի հանգամանքների ներքո պարզվում է, թե որն է Քրիստոսի խաչը։ Այժմ այդ վայրը գտնվում է Հարության տաճարի կոմպլեքսի մեջ, երբևից է այցելել է Սուրբ Երուսաղեմ, այնտեղ ուր Սուրբ Գրիգոր Լուսավորչին նվիրված եկեղեցին է, որը հայերի սեփականությունն է, դրանից ներքև գտնվում է հենց այն վայրը, այնտեղ խաչը այսպես պատկերված, որտեղ և հայտնաբերվել է Քրիստոսի սուրբ խաչը։ Սիրելի հավատացյալներ, մենք բազմաթիվ տոներ ենք նվիրել խաչին, և ընդհանրապես խաչը դարձել է քրիստոնեության սիմվոլը, այն ուղևորականների ձեռքին է խաչը, խաչը եկեղեցիների վրա է, խաչը մեր պարծանք է, Պողոս Առաքյալը ինքն է ասում, խաղ լիցի ինձ պարծենալ այլ բանով, բայց միայն մեր մեր Հիսուս Քրիստոսի խաչում։ Եթե ուշադիր են լսում այս խոսքերը, սա շատ կարևոր խոսքեր են, ինքը չկա այս աշխարհում որևէ բան, որով ես պիտի պարծենամ, և միակ բանը, որ այս աշխարհում, այս նյութեղեն աշխարհում, միակ սիմվոլը, միակ նշանը կա, որի համար, որ ես պիտի պարծենամ, դա Քրիստոսի խաչն է։ Գիտեք, շատերը մտածում են, որ Քրիստոսի խաչը միայն խաչելությունից հետո դարձավ մեզ համար սիմվոլ։ Դա այդպես է, որովհետև դրա վրա մատուցվեց մեր հավիտենական պատարագը, դրա վրա փրկագնվեց մատուցվեց, Քրիստոս իրեն պատարագը մատուցեց խաչի սուղասեղանի վրա և փրկեց ինձ։ Բայց եկեղեցու հայրերը շատ կարևոր բաներ են ասում այս մասին, ասում են, որ Աստված առաջարկեց իր ձեռքին խաչ, և այդ խաչի սիմվոլը ինքը արտացոլված է ամբողջ առաջարկողության մեջ, դուք ամեն ինչ խաչը դա պարզագույն մի սիմվոլ, պարզագույն հատում է երկու տարբեր իրողությունների, մեկ աստվածային հանգույցով, սիրով հանգույցով հանգույցով։ Նրա մեջ կա հորիզոնականը, մարդկությունը ուղահայաց աստվածայինը, և նրանք իրար հետ կապված են սիրով կատարյալ հանգույցով։ Եվ մենք ավետարանի մեջ ենք տեսնում տիրոջ ուսուցումից, որ ասում է, եթե որևէ մեկը չվերցնի իր խաչը և չհետևի ինձ, նա ամենը նշանակում է, որ նույնիսկ մինչև խաչելությունը, խաչի հաստատողություն, այլ խաչը վերցնել և գնալ խաչակություն, խաչի ճանապարհը, երևի էքզիստենցիա մի գոյաբանական հաստատություն ոգևոր դիտարկության մեջ։ Եվ խաչը դրոշված է մեկ
աչքաչ մեզ համար ճանապարհ։ Ճանապարհը այս աշխարհի մեղքերից, պատրանքներից հեռանալու եւ հասնելու փոքրիկ կարողություն։ Դրա ճանապարհը մեր Տեր Հիսուս Քրիստոս ցույց է տալիս։ Նա եկավ աշխարհ զարմանալի կերպով եկավ աշխարհ, այս աշխարհի համար անհասկանալի կերպով, մարդկային խոնարհության մեջ, խաչի ճանապարհով մտավ այս աշխարհ եւ խաչի ճանապարհով այս աշխարհից դուրս եկավ։ Եվ մեզ տվեց փրկության կատարյալ զորությունը, բայց որպեսզի մենք այդ զորության հետ կապ ունենք, մենք ինքներս պետք է քայլենք այդ խաչի ճանապարհով եւ այդ խաչի դիտարկություն եւ այդ խաչի զորություն, այդ խաչի շունչ մեր ներսում մենք պետք է գրենք։ Եթե գրում ենք այդ խաչը մեր մեջ կա, մենք գտել ենք մեր խաչը, որտեղ շատ հաճախ մարդիկ իրենց խաչը թողած ուրիշների խաչն են մանգալիս եւ դա դարձնում են այսպես երկարատև քննարկումների առարկա։ Ավելի լավ է մենք մեր մեղքերի համար պաշարենք եւ ոչ թե ուրիշների մեղքերի, կամ ուրիշների մեղքերը մեզ համար քննարկման առարկա դառնա։ Նայն ներս մեր վրա գտնենք այդ խաչը, եթե գտել ենք մենք մեր խաչը, մենք գիտենք եւ գիտեք թե ինչու այդ խաչի զորությունը հեթանոսների ու հրեաների համար հիմարություն, իսկ քրիստոնյաների համար իմաստություն, որտեղ դա իմաստության ճանապարհ։ Իմաստությունը, սիրելի հավատացյալներ, այս աշխարհի դետալները իմանալը չէ, այս աշխարհի նրբությունները բացահայտելը չէ, որտեղ ի վերջո մի օր մենք կմոլորվենք այդ դետալների մեջ եւ այդպես էլ չենք հասնի ամբողջության դիտարկության։ Չենք տեսնի աստվածային այն մեծ գեղեցկությունը, որով միավորված են այդ բոլոր դետալները, դետալները շատ են, այդ մանրուքները շատ-շատ են։ Մի կյանքը չի բավականացնի, հազար կյանքը չի բավականացնի։ Մենք պետք է այս կյանքում գա հոգևորի էական ճանաչողության, մեր էության վերականգնման, այդ ամբողջի դիտակցության, աստվածային արարչության այդ գեղեցկությունը պիտի տեսնենք եւ ոչ թե մանրուքների մեջ։ Մեր նախահայր Ադամը տեսնում էր այդ մեծ գեղեցկությունը, որը փշուր-փշուր եղավ մեղքի անդումից հետո։ Եվ հետո նրա հետնորդները փորձեցին այդ փոքրիկ բեկորների մեջ տեսնել աստվածային դերությունը, իմանալ թե ինչ գեղեցկություն է տեսնում մեր նախահայրը։ Բայց Քրիստոսով մեզ տրված է նույն այլ ճանապարհ, ավելի մի բարձր ճանապարհ, քան տրված էր Ադամի դրախտային։ Եվ մենք շատ մտածքի երկով ասում ենք պահպանիր մեզ Տեր Աստված քո սուրբ եւ պատվական խաչի ողանունը։ Խաչի շատ սիմվոլիզմ է։ Եկեղեցու հայրերը մանրամասն նկարագրում են, եթե կարդաք Դավիթ անհաղթի ներքովը նվիրված սուրբ խաչին, այնտեղ հարյուրավոր այսպես գեղեցիկ սիմվոլներ կան, որոնցով բնութագրվում է խաչի էությունը, եւ հավատացեք, որ այդ ամենն են բավական չէ, բավական չէ նկարագրել։ Բայց դրանից թերևս գեղեցկագույնն է այն է, որ խաչը կենաց ծառ է։ Եվ այդ կենաց ծառի մտուկը հենց մեր Տեր Հիսուս Քրիստոսն է, ով բաշխվեց մեզ, որպես կյանքի կերակուր, ճշմարիտ կյանքի շարունակականություն եւ հարատև կերպով բաշխվում է Քրիստոսի սեղանից։ Եվ ահա խաչը ներկայանում է մեզ որպես մի գեղեցիկ, սաղարթակի եւ մտածեցա, որից մենք սնդում ենք եւ որի հովանուտար մենք կարող ենք պատասխանել եւ պաշտպանվել այս աշխարհի ներքերի ինչ ճարակայությունից։ Եվ դրա համար է, որ մենք ասում ենք, թե պահպանիր մեզ, որ սուրբ խաչին հովանուներ։ Սիրելի հավատացյալ, մենք տարբեր ոգևոր գործողություններ ենք անում, եթե ուզում ենք հասկանալ, թե ինչ է ճարակայությունը, պետք է բոլոր հոգևոր առաքինությունների հոգևոր գործերի մեջ խորանալու։ Բավական չէ, որ այդ գործերը մենք արտաքինապես անենք, որտեղ շատ հաճախ մենք միայն արտաքին մասով ենք զբաղվում, ձևերով, դրսի երևույթներով, բայց ներսը մնում է նույն մարդը, հին մարդը, որը երբեք չի փոխվում։ Այդ հին մարդն ու առանց ապաշխարության իր սովորություններով քաշ են տալիս ամբողջ հոգևոր կյանքին։ Եթե մենք ուզում ենք գալ խորը քրիստոնեության խորագույն դիտակցության, մեզ պետք է խաչի խորհրդով խորը առաջնորդություն, խորը մաքրում ենք մեզ։ Առանց այդ մաքրման մենք երբեք հոգևոր իրողությունների չենք կարող մաքրված ահոտել։ Տեսեք, մենք շատ հաճախ ահոտ ենք,
Բայց ի՞նչ է ահոտ։ Ի՞նչ է ահոտ։ Ի՞նչ խորհուրդ ունի իր մեջ այդ ահոտը։ Ի՞նչ մակարդակներ ունի այդ ահոտը։ Ի՞նչ չափումներ ունի։ Եկեղեցու հայրերը խոսում են ահոտի մասին, ասում են, որ ահոտի այնպիսի աստիճաններ կան, որոնցից եթե մեկը մարդկության սերնդի մեջ մեկը հասնի, այդ սերունդը կարող է իրեն երջանկել։ Ուրեմն տեսեք, ի՞նչ աստիճաններ կան, իսկ ո՞ր աստիճանը։ Ինչքան են խորացել այդ իրերը։ Ինչպես են զգում այդ ահոտքի սիմվոլիզմը։ Գիտեք, շատ հաճախ մարդիկ մտածում են, որ երբ որ իրենք ասեցին, որ իրենք հավատում են Աստծուն եւ որոշակի գործեր են անում, ամենայնպես ոչ թե հավատում են դրան, այլ մարդիկ կարծում են, որ եթե արդեն ընդունեցին այդ հավատքը եւ արտաքինապես դարձան բարեպաշտ, արդեն ամեն բան կատարված է։ Մի մարդ կա, որ մտածում է, որ դրանով ինքն Աստծուն լավություն ունի։ Այդ հավատքը մեզ է պետք եւ ոչ թե Աստծուն, սիրելի հավատացած։ Մեզ է պետք, որտեղ դա միակ ճանապարհն է, որով որ մենք կարող ենք հաղորդակից լինել Աստվածային իրականության։ Դրա համար է Տերը հրաշք գործում, որ կարիք չունի մեր հավատքի, Տերը հրաշք է գործում եւ ասում է, որ ձեր հավատքը դրական։ Եվ մի այլ տեղում էլ ասում է, մարդկանց անհավատության պատճառով Քրիստոս չկարողացավ հրաշքը։ Աստված։ Բայց մարդ Քրիստոս մեզ հաղորդակից է լինում նաեւ իր մարդկային իրականությունը։ Եվ այդ մարդկային իրականությունը չէ աշխատում։ Այդտեղ որտեղ հավատքը չկա։ Իսկ եթե մարդու համար դա չի կատարվում, ի՞նչ օգուտ, որ աստվածային իրականության մեջ կան այդպիսի մեծ գործեր, որքանով ենք մենք դրան հաղորդակից։ Եվ դրա համար ամեն ինչում Տերը փորձում է մեզ մասնակից դարձնել։ Ինքը արդեն մասնակից էր դարձել մեր կյանքին իր մարդկային ճշմարտության։ Եվ ուզում էր, որ մեր մարդկային իրականությունը հաղորդակից դառնա։ Եթե այդ հաղորդակցությունը մարդկային չկա, քրիստոնեությունը անիմաստ կրոն է։ Եվ շատ կրոններում էլ է խոսում Աստծո մասին, անսահման, մեծ հզոր Աստծո մասին։ Բայց ով ասեց, որ այդ Աստծո հետ մենք կարող ենք հաղորդակից լինել։ Ով ասեց, որ մենք ճանապարհ ունենք։ Միայն քրիստոնեությունն է, որ մեզ տալիս է ճանապարհի գիտակցություն, որ մենք որպես մարդ մեր վերջավոր կյանքի մեջ, մեր վերջավոր գործողություններով կարող ենք հասնել այդ անսահման։ Որտեղ այդ անսահմանությունը հովանդակվել է մեր մարդկային վերջապահության մեջ։ Սա է նման կետ Աստծո։ Եթե մենք ասում ենք, որ հավատացյալ ենք, սիրելի հավատացյալ ենք, եւ մեր գործերի մեջ մեր հավատքը չի, նույնիսկ մեր աշխարհի գործերի մեջ ինչ որ միտեղ մենք ինքներս մեզ խաղում ենք, կամ էլ Աստծո մեջ խաղում ենք։ Եթե մենք ասում ենք, որ մենք հավատացյալ ենք ու անընդհատ բողոքում ենք ինքներս մեզ, այս սենց են, հայերը, այսպես են, չգիտեմ ինչ եւ այլն։ Գիտեք, այս թնթնկոստները, այս գիտեք, այս հուսահատական, ամեն տեսակ խոսակցությունը ամենտեղ լսում ես։ Սա սարսափելի մի թույն է, որ անընդհատ չարը ցանում է մեր մեջ, որպեսզի մեզանից ջնջի հավատքի իրողությունը։ Որովհետեւ այդ հավատքը մեր կյանքում ամեն հայրապետում է։ Չկա մի բան, որ մենք ծրագրում ենք անել, եթե կապված չլինի հավատքի։ Ամենուր է հավատքը։ Եվ Պողոս առաքյալը հենց հավատքը սահմանում է հետևյալ կերպ, որ հավատքը հուսացած հաստատությունն է և անկերպույթների ապահովումը։ Դա նշանակում է հավատքը մի բան է, որը տանում է մեզ առաջ, տանում է մեզ դեպի ապագա։ Եվ մենք պետք է հավատանք մեր ապագայի։ Մենք միասնաբար այսօր մեր ապագան պետք է կերտենք իրար հետ։ Եվ ոչ թե անընդհատ դժգոհենք ինքներս մեզանից։ Եվ ընդհանրապես դադարեցնենք որևէ հասարակական պատասխանատվություն։ Առանց դրա երբեք մենք չենք կարող կառուցել մեր կյանքը որպես ժողով։ Ուրեմն բավական չէ, որ մենք կրոնական, աստվածաբանական առումով ասեցինք, որ մենք հավատում ենք։ Մեր սոցիալական կյանքում, ընկերային բոլոր իրողություններում, մեր մարդկային ամենապարզ հարաբերությունների մեջ պետք է այդ հավատքը երևանա։ Նորից վերադառնամ ահոտքին, որտեղ այստեղ կարևոր մի բան կա, ուզում եմ ձեզ փոխանցել, որ ահոտում են բոլորը։ Շատ հաճախ մարդկանց թվում է, թե մեր քրիստոնյաները բոլորը, նույնիսկ աթեիստները ահոտում են, սիրելի հավատացյալ։ Ահոտքը դա մարդու հոգու ամենաբնական չէ։ Եկեղեցու հայրենի ասում են, ինչպես ֆիզիկական մարմինն է շնչում թթվացնող, այնպես էլ մեր հոգին շնչում է ահոտում։ Մենք գիտակցում ենք դա, թե չենք գիտակցում։ Եթե չենք գիտակցում, այդ ահոտքը խզվում է մեր
ներկապը մեր երկրագիտական աշխարհի հետ, այդ աղոթը մղում է դեպի հոգու ավելի խոր շերտեր։ Հոգին ինքը աղոթում է առանց ուշադրություն դարձնելու պետքի միտքը ինչ է մտածում նրա մասին։ Ըստ էության ամեն մի բան, որ մենք արտասանում, ինչեն են բարերը այդքան կարևոր։ Որտեղ եթե մենք այդ բարի մեջ դնում ենք իմաստ, եւ վերջո մտածում ենք, որ այդ բոլոր իմաստները կապված են իրերին, աստվածային իմաստության հետ, մենք այդ խոսքերի մեջ դնում ենք աղոթքի սինկրոնիզացիա։ Ուրեմն նույնիսկ մեր պարզ մարդկային հաղորդակցության մեջ կա աղոթքի տար, որտեղ Աստված ինքն է եկել եւ այդ խոսքի սիմվոլով հայտնվել մեզ, բանն Աստված, խոսք Աստված, Աստված այդպես կամեցավ հայտնվել մեզ, դրանով ցույց տալու, որ ամեն մի բառ, որ մենք արտասանում ենք, դա անհետ չի կորում սկիզբ։ Այդ վիբրացիան, այդ պատանում, այդ զորությունը միշտ մնում է այս տեսքով, որտեղ դրա մեջ կա աղոթքի տար, իսկ աղոթքը արդեն դա մեր խոսքերի մաքուր վիճակներ, արդեն մենք սկսում ենք մաքուր կերպով հաղորդակցվել երկրային իրողություններին։ Ուրեմն տեսնենք, որքան ամեն բան լուրջ է, չկան պարզ բաներ, չկան պարզ աղոթքներ, պարզ խոսքեր, իբանը հենց այնպես ասեցին գնաց, ոչ, այդ բանի մեջ կար մեծ իմաստ, բաց չթողնենք այդ իմաստները, որտեղ հետո հաջորդ անգամ կարող է մեզ այդ շանսը չտրվել, սիրելի հոգաց։ Փառք մեր նախնիներին, որ մեզ փոխանցել են ուղղափառ գիտակցություն, մեզ փոխանցել են ժառանգություն, իմաստություն, մի կատարյալ ճանապարհ, որին որ մենք կարող ենք։ Խնդրենք նրանց բարեխոսությունը, սիրելի հավատացյալներ, մեր Սուրբ Խաչի բարեխոսությունը, թող Աստված իսկապես տա մեզ մաքուր խորհուրդներ, մաքուր մտքեր եւ մաքուր բառեր, մաքուր խոսքեր, որոնց մեջ կա զորություն, եւ դրանցով մենք փառաբանենք օրը, որ